Ազգային պետության համար առասպելը շատ կարևոր է։ Առասպելի վրա է հիմնվում շատ դեպքերում եւ պատմության վրա է հիմնվում շատ դեպքերում պետության լեգիտիմության իրավունքը, հատկապես մեր տարածաշրջանում։ Մենք մեր տարածաշրջանում ունենք պետություն, որը ստեղծվել է բացառապես առասպելի եւ պատմական լեգիտիմության իրավունքի հիման վրա։ Իսրայելի օրինակը դրա ամենաակնհայտ դրսևորումն է։ Տեսեք, հազարամյակներ շարունակ ըստ էության հրեաները այդ տարածքում կորցրել էին պետությունը, բայց հին կտակարանյան, աստվածաշնչյան հին կտակարանի, Թորայի իրենց եզրաբանությամբ հիման վրա եւ պատմական լեգիտիմության առումով այդ պետությունը վերստեղծվել է։ Մեր տարածաշրջանում պատմական լեգիտիմությունը, որը հիմնվում է նաև այդ առասպելի վրա, մենք այստեղ էինք այն ժամանակ, երբ դուք չկայիք, երբ հակառակ կողմը չկար, շատ կարևոր կռվան է։ Մենք կարող ենք վիճարկել, որքանով է դա ճիշտ, ով է եղել առաջինը, ով չի եղել առաջինը, բայց դա շատ կարևոր կռվան է այստեղ պետականակերտման համար։